Պատերազմի ժամանակ իմ կողմից, քանի որ հանդիսանում եմ նաև Ղրիմի Հանրապետության командир народного ополчения, հայերեն աշխարհազորայինների հրամանատար, հա, իմ կողմից անձամբ եղել է առաջարկ պատերազմի երկրորդ օրը 450 մարդիկ, որոնք անցել են Դոնեցկ, Սիրիա, Լիբիա, պատրաստ են հանուն Քրիստոսի, братья по Христу, գան առանց գումարի պատերազմ։ Իմ ընկերոջ Սանյա Ալեքսանդր Բարադայի կողմից առաջարկվել է 7000 զորք գան ու կռվեն Ղարաբաղում։ Մինչև օրս սպասում եմ պատասխանի։ Դրա համար այդ առաջարկությունից 4 օր հետո պրեզիդենտ Արմեն Սարգսյանի կողմից ստորագրեց մի օրենք, ոչ թե օրենք, որ Հայաստանի իրավունք չունեն կռվեն վարձկան ուժեր։ Եթե դուք համարում եք, որ այն տղաները, որոնք պատրաստ են մեր ազգի կողքին կանգնած հանուն Քրիստոսի կռվել, դրանք վարձկան ուժեր են, ուրեմն այդ մարդը, որ այդ պատասխանը տալիս է, կամ պետք է տկարամիտ եղնի, կամ պետք է դավաճան եղնի։ Ու այս պատերազմն էլ կամ պետք է տկարամիտ եղնեին, կամ դավաճան, որը երկուսն էլ համարյա նույն բանն է։